Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ եւ ալիքի հյուրեր։ Իմ հետևորդներից հարցնում են, թե մենք ինչպես ենք աճեցնում լոլիկները եւ պղպեղները Չեխիայի պայմաններում։ Հիմա ժողովուրդ ջան, տեսեք, ես ցույց եմ տալիս այս սազիլները, լոլիկի սազիլները։ Այս տարի տեսականին շատ է, ունեմ 50 սորտի լոլիկներ։ Սրանք պղպեղներն են։ Ինչ ենք անում։ Ցանում ենք մի մեծ ամանի մեջ սերմերը, գերում ենք սորտատեսակները, որ իմանանք որ սորտն է։ Դրանից հետո երբ որ արդեն ծելում են, տալիս են երկրորդ տերևները, տեղափոխում ենք, պեկիրովկա ենք անում այս ձևի ամանների մեջ։ Հիմա սա հանեմ ցույց տամ։ Այս ձևի ամանների մեջ լցնում ենք կոմպոստ, պարարտող եւ դրա մեջ տեղափոխում ենք փոքր ծլած լոլիկները։ Դրանից հետո երբ որ տեղափոխում ենք այս ամանների մեջ, ինչ եմ անում կոնկրետ ես։ Հիմա դե ցույց կտամ։ Պարարտացնում եմ մոչևինայով, մոչևինա այս ամենաշատ ազոտ պարունակող պարարտանյութն է, ունի այս տեսքը։ Այս ամանի մեջ ցույց տամ։ Դրանից հետո վերցնում եմ այս ձևի ամաններ, սրանք մազներգելու ժամանակ այդ թուփերի մեջ են գտնվում, ունի 72 մլ տարողություն, լցնում եմ ջուր, ցանկալի է անձրևաջուր կամ էլ ոչ քլորացված ջուր։ Դրանց այս ամանի մեջ լցնում եմ մոչևինայի հատիկները 8-ից 10 հատիկ, ավել չէ, շատ արագ լուծվում է։ Եվ այս լուծույթով ջերում եմ մի օրվա մեջ 2 անգամ կաթիլներով, այս ձևի ջերում եմ այս սազիլները եւ ունեն այս ձևի տեսք։ Վար կանաչ, նույնն էլ պղպեղներին։ Երբ որ տեղափոխելու ենք արդեն մարգերի մեջ, դա լինելու է մայիսի 10-ից 15-ը, նայած գիշերային ինչքան է իջնում ջերմաստիճանը։ Եվ մայիսի ամենաուշը 15-ին դնում ենք մարգերի մեջ։ Դե այսքանը ձեր հարցի պատասխանը, սիրելի ժողովուրդ։ Հայաստանում իհարկե ավելի հեշտ է աճեցնել, որովհետև կլիմայական պայմանները շատ ավելի լավն են, մեզ մոտ ցուրտ է բնականաբար եւ ունենում ենք նման արդյունքներ։ Աճեցնում ենք մեր եւ մեր հարազատների կարիքների համար։ Իհարկե լավ կլիներ որ վաճառեինք, բայց դե չենք վաճառում։ Ինչ ասեմ, այսքանով վերջացնում եմ տեսանյութը, եթե հավանեցիք դրեք ձեր լայքերը, բաժանորդագրեք իմ YouTube-յան ալիքին։ Ձեզ հետ է Բորիս Խանբեկյանը։ Եղեք առողջ, բարին ընդ ձեզ, ցտեսություն։